Давай сначала я своим подписчикам немного пургу буду гонять. Народ, смотрите, у меня и зарядки мало, но я буду краток. Смотрите, какая, бля, я думал, это монета. Оказалось, это пуговица. Это пуговица от семейных трусов. Смотрите, какая большая. Артур. Ну, то, что осталось от ушек. Где это видно? Смотри. Мы сегодня будем копать в Китае. Это рисовые поля. Пока только воду спустили. Скоро рис поднесут. Будем засеивать. Извините за мой плохой французский. Это тот самый Артур с Еврокопа. Он что-то там копает. Тут, правда, он лопату потерял. Пальцами все время копает. Ковыряется. Навик, арачи гитацию, но сенс ахмах кочак. Чо, ты как лерив нур дашт? Эрмитер банчикар. Навик автон ворденк ангачу. Асмер Артурна. Առանց թույլտվության մտել ենք ուրիշի դաշտ ու առաջի դրամը։ Ժողովուրդ, ուրեմ, զարյատկեն պրծավ, նկարում էի կեսից պրծավ, եկա ուրիշ ակումլյատր դրեցի, այս դրամն եմ գտել, առաջի դրամն այսօր, այս դաշտից։ Մաքրեմ, հետո ընթացքում կտենանք ինչը։ Ժողովուրդ, նայեք, ակումլյատորը փոխեցի եկա, 2 րոպե չի անցել, ու առաջի, այսինքն չէ, երկրորդ, հետաքրքիր, դրամա, Նապոլեոն 3-րդ, Արտուր, ու մենա Նապոլեոն 3-ի, շիկարնի սախրան, ու ստե շատ լավ բաներ են գտնելու այսօր, այսի Նապոլեոն 3-րդն է, այս սրանից ուրեմն 3 հատ ունի այս պղնձից, մի հատ էլ արծաթ, այսի 4-րդ պղնձն է, ընդհանուր հաշվով 5-րդն է, հույակա պահպանված վիճակը, հուհու, այս արծիվը հետևը դեմ եք, այսի մերուքով դեմքը այդքան է լավ չի երևում, բայց շատ լավ վիճակում է, այսի այնքան դրամը հատ է, սրանից շատ շատ կա, դրամը արժեք չունի, չո, հաջորդ դրամը, բառացիորեն 2 րոպե հետո ու 2 մետրի վրա, այսի էլի հոյակա պահպանված, բոմ դաշտ այս, այսից եթե այսօր ոսկե չգտանք, ուրեմն արդար չունի, ընտենում եք, ցենտր պահպանված, այս վահանա վրան, եսի մինչա, դրամա հոլանդական կան բելգիական, բոմբա, Էկինոքս 800, անի իզվեսնա, հերթական դրամա, ճիշտ ես չէ, իզնոշն է, պոլնսի, կակալիկ, լրիվ մաշված, բայց իմ երորդնա Արտուրի մոտ հելվոր 0, նախորդ ամեն առաջի դաշտից մի բան կթավ, շո էտա, բայց հելը, այդ ճողենք էլ եսի ճուրպ չենք վերեն տենակ, ինչ հատուս գալի տակից, Էկվինոքս 800, չէ, բան չի երևում, լրիվ մաշվածա, ոչ մի հետաքրքիր բան, նայք, լրիվ մաշվածա, ուրեմն են դաշտում էլ բանդուս չեկավ, 4 հատ մանետ կթանք է թամենը, 4 հատ դրամ, տեղափոխվեցի կահագին հեռու, այս հասկայական դաշտը, որ ցանաս չի, սա դաշտն էլ, այսա կողքի դաշտն էլ,
յուրաքանչյուր մնացող ներկա, բայց ցանած չի։ Տիրոջը չգիտանք ու սկսեցինք առանց թույլտվության որոնումներ։ Ահա համարը միանգամից արդյունք կա։ Էլի շատ ուժեղ մաշված, ոչնչացած դրամա։ Չէ, բան չկա, լրիվ ջնջված է։ Ամեն դեպս արդյունք կա։ Այս մի սիգնալը որոշեցի սենց իրար հետ ստուգենք, հետաքրքիր է, ինչ կլինի, պետք է որ դրամական սիգնալ լինի։ Մոտավորապես այստեղ։ Դաժան բան, այս կուկուրուզի դաշտում որոնում անելը հավոր է։ Այսա, ասմեի չէ, նայք, էլի դրամը շատ ուժեղ մաշված, շատ վատ վիճակում, բայց դրամը, դաշտերում հիմնականում հետ այլի, բոլոր գտածոները ջնջված մեռած են։ Արտուրի մոտ լրիվ դատարկություն է, ես երևի 6-7 հատ արդեն գտել եմ, ես տղու մոտ այսօր դատարկություն է։ Մի հատ էլ սատկած դրամ, ցի լրիվ մեռած ասկի, դրամի նման էլ չի, շատ բարակ, կողքերից դաժե ճաքեր կա, այնքան որ դրամը հիշացնում եղանակը, անասում եղանակը արդեն անձրև ասկսե երևի հելնենք տուն արդեն, հագինել հեռվենք, 100 կիլոմետր եկել ենք։ Մի խոսքով վերջում ցույց կտամ մեր գտածոներ ու տներով։ Ստեմ մակերեսային սիգնալ է տալի։ Պլոմբա ինչ ասենց, արջիչից այկ ես կոմից սենց տապակոտա, հետևի կոմից կլուրա, սոնցոր մեկա գրանց մի հատ գիցկը, հատեսի լավ մակրուց հետո կերովա ինչա, հեջ հարմար չի փորել, դեն մեկ ես, սա խանգարմա, առաջ է թալ չի լինա, այդ կարա դաժի ճարքեր։ Մի խոսքով հետաքրիր բաների դեպքում էլ եկը նկարենք, ցույց կտանք։ Ավարտվեց մեր այսօրվա որոնումները, ճիշտ կանի դաշտ, ոտամ ասը թվայա, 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 ասը թվայա,